What if this? What if this? 주영훈님 this. 미치어 봐봐. 그말이 에리카 메스 맥 볼러스 미아스네. 아나 아브라함한 메스네 그자리한 아드레라 보데스 사크스네르 파케오엔 케스토 마이. 이제 과자 아바 아지 람시아 에스페스 파라산스가 이 라미아 파라산스. Ոչինչ կարծիքով ընդդիմություն հաշվում են քանի падգամավոր գդարի ջուր ստաց եւ շատ ուշադիր էին բայց ոչ մի ընդդիմությունն էլ այդ հայտարարությունն են տեսանյութերը կան բանալ հետո հա տեսնու եք ազդեր չեն բայց այդ ժամանակ չէր կարող ասեն քվյարկության պատկերը պահել եւ տեղում փորձեն գոլորս հասկանալ ովին փոխարեն քվյարկել դա ված բան է ես դեմ եմ եւ ես նաեւ քննադատում եմ այն քննադատում եմ այն բոլոր Հատկանորին ովքեր ուղարկել են ոչ ուղեց փոխանել ու գործը դուրեց փոխանել, դա վատ բան է, դրա նաև անհրաժեշտություն չկար։ Պարոն Աբրամյան, մեծ ամասությունները, որոնք հայտորեն եկել էին կառավարության դրակին, իրենք կարգության բուլակյան զարդեշտություն։ Ո ուշադիր չեմ եղել։ Գեցեք բիզնեսմեն պատ։ Հանրապետական փոխակցությունը, գեցեք երկրի նախագահ։ Գեցեք դոր վարչապետ, հանգարում եք նախագահը։ Համոզված ենք, որ այդ համայի տարածքները լսեք վարչապետին։ Բայց ի՞նչ կա վիրենք այդ դատի։ Ես կընտրեմ թող եք խոսենք, հա մի հատ չեք խոսում։ Հանդարտ երկին են հանձնել։ Չեմ փնտրելու։ Եվ նաև ակնկալում ձեր աջակցությունը եւ նորից ուզում եմ կրկնել իմ տեսակետը։ Որևէ նախարար իրավունք ունի գործառույթով զբաղվել, ինչի մասին է խոսքը։ Հիմա դուք հա փնտրում եք, ի՞նչ փնտրեք։ Եթե կան դեպքեր, դե ոչ, ունեն, չունեն։ Իսկ բարեկամներ ունենալ իրավունք ունեն։ Բարեկամ ունենալը հարաբերական ինչու չունեն, բայց եթե մարդու բարեկամը զբաղվում է, այստեղ պետք է տարանջատեք ինչու ունեն։ Ունենալը չի նշանակում, որ պետք է օգտվեն բարեկամի պաշտոնից եւ հարկային դաշտում չհայտնվեն։ Խնդիրը դու պետք է տարանջատեք, այլ լրագրողների համար դա այդ մեսեջը անում, որ օրինակ ենթադրենք ես դատապարտում այն պաշտոնյային, ում որդին, ում եղբայրը, ում բարեկամը, որ օգտվի հարկային պաշտոնից եւ հարկային դաշտում չի հայտնվի։ Դա է խնդիրը։ Եվ դրա համար ես հանձնարարել եմ, որ հատուկ ուշադրություն դարձեն այն բոլոր նախարարների, պաշտոնյաների բարեկամներ, ովքեր ոչ զբաղվում բիզնեսով, հետաքրքրվեն, հարկերը վճարում են թե ոչ։ Եվ դա մենք անելու ենք առաջիկայում, ինչպես ես ասել եմ, մեր մերձավորներից առաջինը իմ։ Միշտ հարց են տալի ինչու՞ին, որովհետև ես եղբայրը զբաղվում է գործարանությամբ, ու գնան ստուգեն, նայեն, եթե հարկերը վճարում է, թափանցիկ ներկայացնեն։ Եթե վարչապետի երկուրը ներկայացնեն, ապա պարտավորեմ նախարարիներին էլ, բոլորին էլ։ Ճիշտ է։ Եթե վարչապետին չանեն, միստերը կասեն, ինչու՞ վարչապետը։ Ինչ ինչև չի արվել, պարոն Աբրամյան։ Միշտ էլ արվել է յուրաքանչյուր լրատվության մամուլի, ուրեմն հայտարարություն, տեղեկատվություն մենք փորձել ենք միշտ ուղղել։ Ուղղակի կան նաև արդեն ես ցանկան այդ ազգային ժողովում զգացի, որ պատգամավորել, որոնք անիմն հայտարարություններ են անում։ Օրինակ միտում ես հանդիպան ժամանակ գործաներ, ասել եմ գոնե 90% եկեք հարկային դաշ, 10 ոչ։ Նման հայտարարություն չի եղել։ Ուղղակի փաստերը աղավաղում են եւ ես նաեւ դիտարկում եմ դա հառնաշփոթ ստեղծելու միտում։ Իսկ գործարներից չեմ ասել, եթե ես բոլոր օրենքով աշխատեմ, ես էլ օրենքով։ Այո, ասել ես Սամվել Ալեքսյանը, որովհետեւ բոլորը Սամվել Ալեքսյանին միշտ մատնանշում են, եւ ինքը, ես նա գնահատում եմ իր անկեղծությունը, հայտարարեց, որ ես պատրաստ եմ բոլորը, եթե աշխատում են հարկային դաշտում, ես պատրաստ եմ նաև ինքս դառնալ օրինակ։ Մինչև այդ մասին չեմ խոսում ես, խոսում եմ այն մեր պայմանավորվածությունների մասին։ Հիմա ամեն կառավարություն, ամեն վարչապետ իր մոտեցումներին։ Երբ այս է գործելու այդ պայմանը։ Հիմա արդեն, Անիմն հարցեր խնդրում։ Պարոն Աբրամյան, իսկ ժամանակ է պետք ամիսը ժամանակ։ Պարոն Աբրամյան, իսկ ընդդիմությանը վերահսկողական ինչ-որ լծակներ տալը չի պատասխանել։ Ես կոմնակից եմ։ Կոմնակից եմ, բայց ընդդիմությունը դեպի որոշեք, ով ընդդիմություն, ով ընդդիմություն չի։ Դե ժամանակ չի որոշել։ Ես լավ միտքի ասում, ես ուզում ասել,
Հիմա հարկային մի ֆինանսների նախարարությունը հանդիպումներ է ունենում բոլոր գործարանների գործընկերների ներկայացնելու հետ եւ փորձում են նաեւ իրենց ուրեմն տեսակետները, իրենց դիտողությունները առաջարկությունը հաշվի առնել։ Մենք ուզում ենք լինել իրենց մեջ, հասկանալ իրոք օբյեկտիվ խնդիրը ո՞րն է եւ դրանք վերացնել, ոչ թե վարչարարական մեթոդ պիտի տակ եւ այլ եւ այլ, հասկանալ խնդիրը որտեղ է եւ դա ինձ համար շատ կարեւոր է, որ մենք նյութի մասին մտնենք առաջ, այլ հարկավոր է հետները խոսել, բանակցել եւ ինքս ասելով շատ ճիշտ տեսակետ է, բոլորը պետք է շփվենք, բոլորից պետք է հասկանանք ինչ խնդիր կա։